Տարիքի մասին իրավունք ունեն խոսելու միայն գինին, կոնյակը եւ պանիրը։ Աննա Գրիգորյան, երգչուհի եւ գեղեցկուհի, Համլետ Վարդանյան։ Երգում եք։ Ոչ։ Աննա, ինչ եք ուզում ուտել։ Պասային ինչ-որ մի բան։ Շատ հայտնի տապակասպանախը կպատրաստենք, բայց մի փոքր այլ ձևաչափով կպատրաստենք նուշի կաթի հիմքի վրա, կմատուցենք հնդկական ընկույզով։ Ինչպես եք ծանոթացել Արտուրի հետ։ Արտուրը ինձ ճանաչել է Շանթ հեռուստաընկերությունից։ Շանթ հեռուստաընկերություն, մենք միավորում ենք սրտերը։ Այո։ Փաստորեն Շանթը ձեր քավորն է։ Ինձ այդ հարցը կտաք։ Ո՞րը։ Ով է ձեր տան անդամներից ամենահամեղ պատրաստում։ Так։ Գնաց նորից։ Վնիմание, вопрос։ Աննա, իսկ ով է ձեր տան անդամներից ամենահամեղը պատրաստում։ Ամուսնուս տատիկը։ Так, վերջ։ Այո։ Շատ սիրուն է։ Սա իմն է, չէ։ Այո։ Սա ձեր աղցանն է, սա էլ մեր իմ ու Համլետի ուրեմն հավը։ Շատ համեղ է, շնորհակալություն։ Եփող թափողները։